Հեռուստահաղորդավարուհի Նազենի Հովանիսյանն իր Instagram-յան էջում գրել է. Իմ փոքրիկ սյունուկը մեծացավ, գտավ իր ասպետին ու այսօր վերջապես Սոնա Ռուբենյանը եւ Էմիլը կազմում են ընտանիք։ Փայլուն ու հեքիաթային կյանք եմ մաղթում քեզ, մեր աղջիկ, որ ամեն վարկյանդ լինին երջանկության սրտատրոփ սպասումով, որ Էմիլը քեզ միշտ սիրահարված աչքերով նայի ու հիանա, եւ որ միշտ իր ժպիտ ու սեր պարգևեք։ Հետ գրությամբ հաղորդավարուհին նշել է. Անիմաստ տապալվեցի ես կարևոր օրով, հիվանդությունն էլ պիտի մի քիչ համ ունենա ախր։ Սոնուկ ջան, շնորհավոր հարսիկ։ Արյալ ձեր Եվայի, տվյալ Նյաշնադամա և Ասյադամ։ Մաշիկը